Դե ինչ ողջույն ժողովուրդ ջան։ Նախ կխնդրեմ մի հատ օգնեք կապը ստուգենք, ոնց է։ Ու շփվենք։ Կներեք մի քիչ վատառող չեմ։ Երևի ես վիրուսներից է, բայց ոչինչ։ Դե ինչ ավարտվեց հակապետական գործիչների արարողությունը Հանրապետության հրապարակում, մոտավորապես այնպիսիններ, ինչպիսին որ պատկերացնում ենք, ու մի փոքր մի մատ խորքից, ինչպես ասում են, հասկանանք ինչա տեղի ունենում։ Այսօր նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանն է Վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ելույթ ունեցել, դուք ելույթը ամբողջովին լսեցիք, կարելի ասել բոլորը արդեն բաց խաղակարելու են խաղում, ու բոլորը հայրենասիրական քովի տակ։ Գիտեք ինչ, հայրենասիրությունը որպես այդպիսին կատեգորիա երկրի ղեկավարման գործում կարևոր պայման է, բայց ղեկավարելը մի քիչ այլ բան է նշանակում։ Ինչ է առաջարկում, եկեք հերթով գնանք, էլի, ինչ է առաջարկվում։ Նախ այսօրվա պարոն Փաշինյանի ելույթին տեսա, որ հազարավոր մարդիկ են միանում, ու կարծես թե շատ սպասված էր այդ ելույթը։ Սկսենք Արցախից ամեն դեպքում, որովհետև հենց Արցախով են փորձում հայկական ինքնիշխանությունը տապալել։ Ուրեմն ես այսպես եմ հասկացել, որ նաև շատ արցախցիների հետ շփվելով, նրանցից շատերը համաձայն են, համաձայն չեն, հարցը դա չի, բայց ընդհանուր տեսակետս հետևյալն է, որ արցախցիները շրջապակված լինելով 9 ամիս, ինչպես եւ սպասվում էր, բլոկադայի մեջ լինելով նաև թե ինտերնետ կապը, թե կենցաղային խնդիրները եւ այլն, ինչպես եւ սպասվում էր, իրենց մեջ կուտակված մարդ կա, ու դա նորմալ է, ու սրանք կարողացել են իրենց ֆեյք նորություններով շեղել ու ատելությունը գեներացնել հայկական իշխանությունների վրա։ Իհարկե կան նաև արցախցիներ, որ հիանալի հասկանում էին ինչի ինչոց է։ Այսօր վարչապետի խոսքում մի հստակ բան հնչեց, որ Արցախում եթե լինեն էթնիկ զտումներ, ցեղասպանություն, դրա ողջ պատասխանատվությունը Ադրբեջանի եւ ռուս խաղապահների ուսերին է, այսինքն սրանով ուղիղ մեղադրելով Ռուսաստանին, այսինքն ուղիղ ասելով, մեսեջ ուղարկելով, որ այդ Լաչինի Միջանցքը փակեն պայել ռուս-ադրբեջանական զորքերը, ռուսները հնարավորինս փորձել են օգնել նրանց, հնարավորինս, թե այս վերջին հարձակումից առաջ, թե ընթացքում։ Ուրեմն ես երեկ էլ խոսում էի մի ընկերոջ հետ, արցախցի, ով պատմում էր, թե ոնց են մտել Ուրալներով ռուսները դատարկել գյուղեր Մարտակերտի շրջանում, մարդկանց հավաքել, խաբելով տարել Խոջալու, իսկ Խոջալույում պահելուց հետո, դե արդեն գիտեք այդ մասով վարչապետն էլ ասել, որ ասում էին իբր Հայաստան ենք ձեզ ուղարկելու, բայց մի հատ էլ այդտեղ էին նյարդայնացնում պահում, հետո 3 ոտքով նրանց հասցրել են Ստեփանակերտ, Խոջալույից Ստեփանակերտ ոտքով, էլ ավելի գազազացնելով բոլորին։ Հիմա այստեղ մի հատ մինչև այս ամեն ինչը հարց առաջանում, նախ ռուսները ինչ են դատարկում Մարտակերտը, ինչ են դատարկում գյուղերը, ինչ են էվակուացնում ժողովրդին, այսինքն ուղիղ հանձնում են Ադրբեջանին, պայթեցնում են ներսից և փորձում են դրանով
ներքաշել Հայաստանին լայնամասշտաբ պատերազմի մեջ, ինչին որ բոլորս գիտենք, այնքան էլ պատրաստ չենք։ Ցավոք սրտի շատ արցախցիների հետ խոսելով սրանք ասում են հետևյալը. Ռուսը մեր բարեկամն է, ուկրաինացին մեր թշնամին։ Հարց ենք են չեստում, ասում ենք լավ, ամբողջ ես մի 30 տարվա մեջ Ուկրաինան սաղ-սաղ մի 80 միլիոնի զենք ա վաճառել, Ռուսաստանը մոտ 15 միլիարդի, որից 5 միլիարդը մենակ ծանր տեխնիկայի վրա։ Ո՞նց ա դառնում էնի թշնամի, էնի բարեկամ, դրանք բոլորը օգտագործվել են մեր դեմ։ Տասնյակներով, հարյուրով T-90 տանկեր էր տվել, մեզ մի հատ T-90 պիտի տար, այն բիատլոնում էինք հաղթել, այդ էլ չտվեց։ Սա էլ մի կողմ։ Ինձ համար ամենահետաքրքիրը սրանց ֆեյք լուրերն են, ես սկսել եմ իմեջում, տեսել եք երևի, բայց սա շատ կարևոր է հասկանալ, որովհետև ես ամեն ինչը տարածվում է մեր հանրության շրջանակներում։ Ինչ են սկզբում, ինչ են տարածում, իհարկե իրենց զոմբիների համար, որովհետև այո, որքան էլ որ հետաքրքիր է, սրանք ունեն զոմբիներ, ու սխալ տեղ են զոմբիներին ման գալիս։ Ինչ են տարածում, վարչապետի ամբողջ ընտանիքը լքել է Հայաստանը, իսկ իրականում ինչ կար, վարչապետի ընտանիքից որդին գործնական նպատակով 5 օրով բացակայում է երկրից, մեկնումը նախատեսված է եղել հունիս ամսից։ Հաջորդ ֆեյքը լրատվական. Երևանն ու Բաքուն համագործակցել են Լեռնային Ղարաբաղի վրա հարձակման ժամանակ, դեռ մի պիտուխի մեսակ անդրադառնամ, իսկ ճիշտ միտքը որն է, տխմարություն, մեծ սուտ, որը արժանի է միայն ֆիքսելու հերթական ֆեյքն է։ Հաջորդ ֆեյքը, Հայաստանը թույլ չի տալիս Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին գալ Հայաստան։ Ճիշտ նորությունը, կառավարությունը Կոռնիձորում կազմակերպած կենտրոնում ընդունել է բոլոր ցանկացողներին և հիմա իրականացնում է նրանց տեղավորման գործընթացը։ Մյուս ֆեյքը, Լեռնային Ղարաբաղի դաշնակցական ձախողած ղեկավարը հայտարել է, որ վարչապետը նախորդ ծանոթացել է ԼՂ անվտանգության խորհրդում ընդունած զինադատարի հայտարարության տեքստին։ Սեպտեմբերի 20-ի հրադադարի մասին, իսկ ճիշտը, սեպտեմբերի 20-ի հրադադարի մասին բոլոր որոշումները ՀՀ-ն կայացվել են Լեռնային Ղարաբաղի կողմից, ՀՀ-ն որոշումների կայացման գործում ներգրավված չի եղել, ՀՀ-ն ընդհանուր առմամբ տեղյակ է եղել, որ գործընթաց է տեղի ունենում, կոնկրետ ինֆորմացիա չունենալով նրբությունների մասին, իսկ ինչու չուներ, որովհետև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հանցակազմը հարկ չի համարել տեղեկացնել ու ասել։ Արցախն հիմի հարց է առաջանում, տեսակ նաև թե ինչ զենքեր էին հանձնվում, 21 թվականի թափթազա զենքեր, ի միջայլոց այդ ժամանակ զուգահեռաբար հիշում եմ հենց հիմա աշկից դեմնա Անդրանիկ Քոչարյանին, որ ասած լցվել էին գլխին այս լրագրողները, ու դե ասեք ինչ զենք եք առնում, դե ասեք բա ո՞նց եք տանում, այսպիսի բաներ էին, կապիկություններ էին անում։ Կերակ, հիմի հարցը էլ է առաջանում, Հայաստանն էր ձեռքերը լվացել Արցախից, թե Արցախն էր ձեռքերը լվացել Հայաստանից։ Արցախցի մեր հայրենակիցների մասին չեմ խոսում, ես խոսում եմ ընդդեմի շպիոններից, այդ KGB-ի ստրուկներից, այն մի հատ ոնց էր են դրանց բանը, Մետաքսեք էր, Հակոբյան էր, ինչ էր, մի սրտաճմլիկ գրառում արել, այլևս երկեր չգրեք Արցախի մասին, ձոներ չհնչեցնեք, Արցախի անունը չտաս, ծախողներ, երկիր ծախողներ։ Ուրեմն այսօր նայում եմ, ինչ են տարածում համացանցում, իբր տեսեք Ռոբերտ Քոչարյանը բանի ՄԱԿ-ի հետ բանում, ԵԽԽՎ բանում, ինչպիսի ելույթ է ժամանակին ունեցել, միսած բոցաշունչ, ու չեն հասկանում, որ այ հենց ելույթ, այդ ելույթներից հետո էր, որ հետո եւ առաջ էր, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի դառնար ագրեսոր կողմ։ Հիմի ես հետևում էի սրանց ելույթներին, անկեղծ եմ ասում, երդվում եմ,
Ես եթե լինեի սովորական քաղաքացի, այդպես էլ չէի հասկանա ինչ են ուզում ինձանից։ Մի կողմից ասում են, որ պետք է պայքարել, կռվել։ Մյուս կողմից ասում են, որ պետք չի կռվել։ Մի կողմից հա, այն Աբրահամեր են, ինչ էր են գյադի անունը։ Ալ-Ջազիրային բան են տալիս, ինչքան կարելի է ատել պետությունը, ես ժողովուրդ կներեք, փորձում եմ հիմա չմիացնել։ Ինչքան կարելի է ատել պետությունը, ինչքան կարելի է ատել թեկուզ ղեկավարին, որ պետության դեմ աշխատել։ Գնալ Ալ-Ջազիրայի 300 միլիոնանոց կոնտինգենտի առաջ, ասել հետևյալը, որ Արցախում էթնիկ զտումների մեղավորը Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնեցրել են։ Իսկ ինչքան կարելի է անասուն լինել սա ասելու համար։ Գուցե Աբրահամ, գուցե քեզ մի հատ էլ հարթակ տրամադրենք, մակ անվտանգության խորհրդի նիստում դա ասես։ Ես վստահ եմ, որ այս մի փոքր ծանրաբեռնված օրը, այսօր ընթացքում ամեն ինչ է ֆիքսվում ու անձամբ մեր հասարակական կառույցը հետևողական է լինելու, որպեսզի սրանց նմանները կալանավորվեն հակապետական գործունեություն ծավալելու համար եւ հայտարարություններ անելու համար։ Վազգեն Մանուկյանն է ելել խոսում։ Երևի մի հատ այնտեղ ներկաները, ովքեր ծափահարում են Վազգեն Մանուկյանին, մի հատ հարց հնչեցնենք։ Ձեր շարքերում արծվաշենցիներ կային։ Հա՞։ Չգիտեմ, կային թե չէ, եթե չկային, գոնե գիտեք քիչ կային, որովհետև արծվաշենը նվիրվեց Վազգենի կողմ, միայն արծվաշենը չէ, ժողովուրդ, կուզեք մի հատ ցենց մի քիչ ավելի բացվեմ, էլի, մի քիչ ավելի բացվեմ ձեր թույլտվությամբ։ Քիշեք մի անգամ բանի ժամանակ, դեպատի ժամանակ Բաբայանը, Սամվել Բաբայանը, այն Լևոնի ճտին, ձագին, այն Զուրաբյան էր, ինչ էր, մեկը կար, այն որ հիմա ամեկ է բանով, ոնց էր դրա անունը, ազգանունը, դրան որ մի հատ սենց տեղը դրեց, էլի ասեց, բա ոնց եղավ, որ 92-ից հետո սկսեցինք հաղթել, հեսա ես հենց հիմա միացնեմ դա, ես չգիտեմ, կլսվի թե չէ։ Գիտեք խոսքը ինչի մասին էր։ Այդ միավոր, ճիշտ է, ով ավետավարել դե, ում է ենզան տարես ինվորմացան իմանում, իր չէ, ամբոշ Ղարաբաղի այդ տեղացը ղեկավարվել է մեր իմ կողմից անձամբ, Հայաստանը մատակարարել է ամբողջովին, որևիցե օպերացիա, որևիցե մեկը չի կարացի, որ Հայաստանը մշակվել է, դեղ իրականացրվել է, սա փաստ է։ 92 թվականին դուք ձեր քաղաքական ղեկավարությունը ինչ էիք պարտվում ռազմաճակատում, ինչ էիք դուք պարտադրված Մանուկյան Վազգենին բերել նախարար փողոցից։ Երբ որ ձեզ ասում եմ, այն որ այս ուղեղը չի եղել, ուղեղն է պարտվել, դուք մեծ հեգնարքով ասում եք դե ուղեղը հատեասմա ուղեղը։ Սա խելոք լռում է այս ամբողջ ընթացքում, հիմա ես ձեզ ասեմ ինչի մասին է եղել խոսքը։ 92 թվականին, երբ Դրմբոնի կողմի ճակատով գյուղ գյուղի հետևից, տեսեք ոնց է լինում, մերոնք Շուշին գրավում են, Շուշուից հետո 10 օրվա ընթացքում Լաչինը, հետևից գալիս բացում են արդեն միջև Գորիս ճանապարհը, Կյանքի ճանապարհը, այդ ամեն ինչը տևել է մաքսիմում մի ամիս, կարող է հիմա ես սրոկների մեջ մի քիչ խառնեմ, բայց հանկարծ այն վերևի կողմից մերոնք պարտվելով, այս թուրքերը ինչ-որ կուտակվել են ու անընդհատ գյուղ գյուղի հետևից գրավելով գալիս են, որ ֆրացել է, էլի անիվը, հետո գալիս կանգնում են այդ բանի կողմերը, նո ահագին խորքը, մի խոսքով գյուղերի անունները, ուղղակի իսկապես հիվանդեմ, սա մի քիչ բան է այդպես, բայց կարող եմ գյուղերի անունները հիշեմ ասեմ, ու էլ չի ստացվում, մի խոսքով չի ստացվում, այդ ժամանակ բանը Ստեփանակերտում Քոչարյանն էր Սերժի հետ հանդերձ տեղակալի,
Սամվել Բաբայանը գնում ու ստանձնում, էլ չպատմեմ այնտեղ սենյակում ինչ հատ տեղի ունենում, ոնց է ճաշը շուռ տալիս Սերժի գլխին, հասկանում է թե այնտեղ ինչ հատ տեղի ունենում, հելում գնում հասնում է այդ ուղղությամբ, դե շտաբում կոմանդոսի հետ մի քիչ ամենայն հարգանքով կոմանդոսի հանդեպ, կոմանդոսը ուղղակի ավելի բան ասած ինստիտուտային էլի, հա, հրամանատար էր, մի քիչ խոսակցություն էր ծանոթ խոսակցություն է լինում, դե այդպես լինում է առհասարակ, դա նորմալ է։ Հետո վերցնում է Սամվել Բաբայանը իր ձեռքը Վազգեն Մանուկյանին մի հատ հագցնելով ու սկսում է մեր հաղթարշավը, որովհետև Վազգենը Մանուկյան ստեղից խաղեր էր տալիս արդեն այդ ժամանակ, Արծվաշեն Ծախողը, կամ ինձ համար շատ հետաքրքիր է բանը, Մամիջանյանը ելույթ է ունենում, Մամիջանյան, ոնց որ թե քեզ պետք է հիշեցնենք, որ դու ոնց էիր դեմ քվյարկում Հայաստանի բանի օգտին, թուրքերի ադրբեջանցիների դեմ, հիմի կարդամ, ազգային ժողովի ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը վերահաստատում է Փաշինյանի իշխանության օրոք Հայաստանի ժողովրդավարական առաջընթացը ողջունող Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաշվի բանաձևին խմբակցության քարտուղար Հայկ Մամիջանյանի բացասական քվեարկությունը։ Ընդդիմադիր պատգամավորի քվեարկությունը 3 դատապարտեցին մի շարք իշխանականներ, հատուկ ընդգծելով, որ Մամիջանյանի անունը թուրք և ադրբեջանցի պատգամավորների կողքին է հայտնվել, որոնք ևս դեմ էին քվեարկել։ Մամիջանյան, ոնց որ մոռացել ես, հետո արդարանում ասում ես, գիտեք ես Նիկոլի դեմ եմ ընտրել, քեզ ոնց թվում է, թե ես աշխարհը շուրջ է պտտվում, իսկ այնտեղի նստած մարդիկ հասկացան, որ դու հենց Նիկոլի դեմ էիր քվեարկում, հա, իսկ ոնց ընդունվեց ամեն դեպքում, պետության դեմ չէ ընդունվեց, այսօր եկել հետ ի՞նչ կապիկ լամիշ ես լինում, կանչի էիր սպասում, ես էր կանչը, որպեսզի ռուսն ու թուրքը այնտեղ էթնիկ զտումներ սկսեն իրականացնել, ու դու դուրս գաս այստեղ փողոց, դեռ բավական չի մի հատ էլ ձեր այդ սաղ թմով փորձեք հայ ժողովրդի ուշադրությունը շեղել, ռուսական Ռուսաստանի գործողություններից, Ռուսաստանը այն երկիրն է, որ մեր տարածքային ամբողջականություն չի հասկանում, Ռուսաստանը այն դաշնակիցը է, Թևանյան, այն որ դուրս կանգնած խոսում էր, ով ջերմուկի հայկական լինելն է հարցականի տակ դրել, հասկանում եք, այսօր հելեն ասում են, բան չեն գտեք քննադատելու, Աննա Հակոբյանը նկարը փոխել ժպտացող նկարով ա դրել, բայց սրա ժամանակներ, այո, դրա ժամանակն ա, հենց դրա ժամանակն ա, ու հերիք եղավ, բոլ եղավ, ես իմի վաստակել ա դրել ա, դուք ինչ եք վաստակել, ձեր ժպտացող նկարները ոնց որ չեք տեսնում շատ կարևոր օրերի, երբ որ Քոչարյանը Վազգեն Սարգսյանն էր հուղարկավորում ժպիտը դեմքի, ոնց որ թե այդքան էլ չէիք դնում, երբ որ ուրախ դեմքով կանգնացել օպերայի շենքի Բաքում այդ ազատության հրապարակում մի քանի օր առաջ, ու ժպիտով ուրախ ուրախ ասում էր, ես շատ ուրախ եմ, որ Արայիկին Հարությունյան հանել են ու հիմա մեր ուժերն են ընտեղ, ոնց որ այդ ժպիտը չէիք տեսնում, մի հատ լացող երեխայի նկար էիք դրել Խոջալույի աեροպորտից, օդանավակայանից, տեսակ ինչ եղավ, այդ լացող երեխի պատասխանատուն ու մեղավորը քո ժպիտն է, Սայիդ օղլի, շատ ուրախ էիր, իսկ այստեղ ինչ մարդիկ կան, որ չեն հասկանա, որ նման գործողությունները ասես միամիտ չեն սկսվում, դրանք մշակվում են, ու եթե մի գործողություն մշակվում է ու մեկն էլ ըստ իր ձայնագրության գաղտնազերծված ասում է, որ այդ համակարգի ներկայացուցիչն է, ուրեմն տեղյակ է, թե ինչ ա լինելու, չէ՞, հողատուներ, Արցախա վաճառներ, Թուրքի 5-ից 15 միլիարդ գնումների դեմը 2-300 միլիոն գնումներ իրականացնողներ, դղյակներ կառուցողներ ու Արցախը լվացքատան վերածողներ, դուք այսօր եկել եք, ի՞նչ հայրենիքից եք խոսում, այո, Հայաստանի Հանրապետությունում անկախության շարժման պաշտպանության գործընթաց է սկսված, և ձեր դեմքերը, այո, դուք հենց ժողովրդի կողմից եք պատժվել, այդ պատժվելը դուք կտեսնեք, իմիջայլոց առանց դրսի կանչի, Մամիջանյան, մարդիկ այսօր
Արտասահմաններից հա զանգում են գնել ջան, տարիքով մարդիկ հուզված, լաց գնել ջան, այսինչ է կատարվում, խնդրում ենք մեր երկիրը, մեր երկիրը ծառները տանը, մենք հենց ասեմ ձեզ, հենց փրկելու գործընթացի մեջ ենք այո, եւ աննահանջ է այդտեղ մեր պայքարը, ու այդտեղ ոչ մեկից ձեռը շատ կարևոր ժամանակ չի դողալու, ու ոչ ոք հանկարծ եթե ինչ որ բան լինի, անունը չդնի, եղբայր ասպան չգիտեմ, ես այնտեղ կանգնած եղբայր չունեմ, ով որ Հայաստանի Հանրապետությունը իմ համար մեկ սրբությունն է, ու Հայաստանի Հանրապետության անկախությունը, հարցականի տակ դնողները անկախ իրենց ազգային պատկանելությունից ու չգիտեմ սպերմատոզոիդի որակից ինչից առաջացել են, իմ համար մեկ թշնամիներն են, անկախ իրենց լեզվա ընտանիքին պատկանելությունից. Եվ ոչ միայն իմ, թե իմ, թե ինձ նմանների. Սա մեկ ընդ միշտ իմացեք, այդտեղ որ հավաքվել կանգնել եք, են Ղարաբաղցի երիտասարդներ, այսօր տեսակ վիդյոն, այ այն ոստիկանը, որ այն տատիկին գրկած տանում է, դուք այդ տատիկին թողել թռել եք հիվանդի անվան տակ, այդ տատիկին թողել թռել եք, ու այդ ոստիկանի դեմքին շիշ էիք շպրտում ու ասում էիք թուրք. Թուրք եք փնտրում չեք գտնում, ապա խորհուրդ կտամ ուրբաթորվա եթերը դիտել, թուրքերին կծանոթանաք, ձեր Արթուր Աղաբեկ, դաշնակցական Արթուր Աղաբեկյանի պես են թուրքը ազգությամբ, 94 թվին ամուսնացել հետը, պատերազմից հրադադարից անմիջապես հետո, առաջ է որ ասես լավ դեմի սովետը եղել, տընց շատ ընտանիքներ կա, հետո թուրքը եղել, դաշնակցականի պես են, դուք էստեղ ընկել Երևանի փողոցներում թուրք եք, պտրում է թուրքեր, ուրեմն ժողովուրդ շատ փակագծեր չեմ բացում, մի բան ասեմ, հստակ ընդունեք սա, այս օրերին հատկապես, հետո չգիտեմ, այս օրերին, անգամ եթե ազնիվ նպատակներով տղերք, ովքեր որ փորձել են միշտ օգտակար լինել առաջնագծին, անվադողեր են հավաքել, որպեսի փոխանցեն այնտեղ բան, այս օրերին մի արեք տենց բան, խնդրում ենք, չանեք, փակագծեր չբացեն, ու մի դժվարացրեք իսկական նվիրյալների գործունեությունը այս օրերին, առավել եվս, որ պաշտպանության նախարարությունը հանդես եկել հայտարարությամբ, եվ այդ հայտարարությունը մանրակրկի չի տնելու, բացատրի ինչի համարա, խնդրում եմ ձեզ, այս օրերին պետք չի, առհասարակ պետք չի, կարող է որոշ ուղություններում նենց ժամանակավոր պետք լինի, բայց ընդհանուր առմամբ պետք չի, սա հասկացեք, այս օրերին առհասարակ չի կարելի, հիմա դիմում են Սպյուրքի մեր հայրենակիցներին, հիմա դուք հասկանում եք ումոնց ու ինչի համար էիք գումարներ ուղարկում, որպեսի կարողանան չգիտես ինչեր ձեռք բերել այստեղ հեղաշրջումներ իրականացնելու, ծռերին էիք փող ուղարկում, ծռերը երեք հրապարակ մտնելուց ողջունում էին, իրենց խոսքերն եմ ասում, եկեք ողջունենք մեր եղբայրներին և քույրերին հրապարակում միտինգ անող դաշնակներին, ձեր մոտ հարց չի առաջանում, այսօրվա դրությամբ, նայեք, ծռերը միկրոֆոններով ընկած փողոց-փողոց գոռում են, բանա, Ռուսաստանը բանա անում, կալցո օպերացիա է իրականացնում, դուրս եկեք հեռացնենք իշխանություններին, իշխանությունները այսօր հելել են, ասում են, արա, ժողովուրդ, բան արեք, այսեն ցավ մեր ինքնիշխանությունը, անկախությունը դնում են հարցականի տակ, այսինչ ուժերը, Փաշինյանի հայտարարությունից հետո առաջինը, որ պիտի արձագանքեին, եթե կեղծ չեն, դա ծաստած ծռերն էին, բայց քանի որ Ռուսաստանը շատ լավ գիտակցելով, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, ովքեր ավելի պրոարևմտական են, նա փորձել է նաև այդ դաշտում ունենա իր ներկայությունը և այդ դերը հիանալի կատարում են ծռերը, որոնք ժամանակ առ ժամանակ բեմահարթակ են տրամադրում դաշնակներին, հիմի որ ասես կասեն բարի կամքի դրսևորում է, ու մարդիկ էլ կան ասում են, բայց գիտեք ինչ ծռերը համներած են ասում, համնախկիններին են ասում, համներկան, իսկապես, դե եթե համնախկիններին են ասում, համներկաներին, ու դաշտակներին, միջև նոր տարի բանը, օպերան ձավթել են, ու դաշտակներին այդ օրը զիջում են, քպն, եթե ուզենա մի հատ հավականի, նույնպես կզիջեն,
ըստ տրամաբանության պիտի զիջեն։ Բայց ես չեմ հավատում։ Ու իմ կարծիքով դուք էլ չեք հավատում։ Հայրենասիրական քողի տակ դուրս են եկել, ինչ դուք կարծում եք, որ արտգործ նախարարին, նայեք, երկրի ղեկավարը ագենտ է, ռուսական ագենտ։ Ռուսական ագենտը արտգործ նախարարին նշանակել է եւս ագենտ։ Նույն ինքը չնշանակել, դա էլ է Կրեմլը նշանակել։ Միշտ իմացեք, մինչեւ Արարատ Միրզոյանը մենք ոչ մի արտգործ նախարար չենք ունեցել, որը նշանակված լինի Հայաստանի Հանրապետության կողմից։ Բոլորը նշանակվել են Կրեմլից։ Անդերի դաբրով արտգործ նախարարություն, պաշտպանության նախարարություն, սա փաստ է, ժողովուրդ, սա մեկը միշտ հիշեք։ Այսինքն այս արտգործ նախարարը, երբ որ դեսպաններա նշանակում, այնպես վերցրել էր Կանադայի դեսպանին, իսկապես ես մի հատ արևմտամետր մեկին էր ուղարկել, լուրջ եք ասում, ու նա Կանադայում կարա մի հատ օրինակ բերի, թե Կանադայում ինչ գործունեություն է արել Հայաստանի Հանրապետության օգտին։ Ինչ, մի հատիկ բան ասեք։ Ոչ մի, որովհետև նրանց գործունեությունը եղել է ծառայել Ռուսաստանին։ Այսքան բան։ Դրա համար մի ամբողջ 5 տարի հարկավոր եղավ, որ միջազգային հանրությունը հասկանա, որ այստեղ նորմալ քաղաքական ուժեր են հիմա։ Արցախը ծախեցին, Արցախը 10 օր ընդամենը վերցրեցիք ու ծախեցիք, 10 օր, ձեզ առաջարկվելա ամենատարբեր պայմանները, միջազգային հովանոցի տակ գնաք ինչ որ կերպ բանակցելու եզրեր գտնեք, ինչ որ կերպ, արա, Բրատիսլավայում, ես շատ գիտեմ որտեղ, 4 տեղ, դուք ընտրեցիք ոչ ռուսական սցենարը, դուք ընտրեցիք Լավրովյան պլանը, որը ներառում էր Արցախի հանձնում, ու այսօր կանգնել ասում Փաշինյանը, որ չճանաչեր բանի կազմում, Ադրբեջանի ամբողջականությունը տարածքել, այ այսպես չէ, հիմա ինձ ասեք գետ մեկ պրեզիդենտի անուն Հայաստանում, անուն Հայաստանի Հանրապետությունում եղած այդ նախկին իրեկից, որ այդ իրեկից որևէ մեկը չի ճանաչել, ուղղակի եւ անուղղակի կերպով, ասեք մեկի անունը հլը տեսնեմ, ինձ ասեք աշխարհում գետ մեկ երկիր, ով չի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, 32 ամյա պետություն եք, թե վախենում եք անուն իրերը իրանց անունով կոչելուց, թե ձեզ թվում է այսքան բանը, որ ասում եմ, սրտովս է, որ Արցախը պիտի հիմա անցնի ռուս-ադրբեջանական բանի վերահսկողության տակ, Արցախի համար ես եմ գնացել անուն տապելու, դուք ով եք, ուր եք եղել, արա, անուններով, հասցեներով կասեմ, որը դու ուր եք եղել, այ թուլ եք, Լյովիկ, Լևոն Քոչարյանը, որ գնացել էր Խոսովի անտառում մուլյաժային հրետանի կողքը կանգնած մաքուր շորերով նկարվում էր, իբր տեսեք ես էլ եմ Արցախում, դո լավ է, մեկը եղավ, որ ասի կոնկրետ որտեղ է եղել ու ինչ հանձնարարությունը կատարել, 2 տարի առաջ եմ ես հարցը տվել, մինչև այսօր մի հատ զանգ չկա, ուրիշ վաղ արագ-արագ անդրադառնում եք, գնել Սալքսյանը, այսպիսի բաներ ասում, բա ասեք, հարցեր եմ տվել, պատասխանեք, արա, թե Քոչարյանի կնիկն էր գնացել բան Արցախում կանանց ու երեխաների կողքին նստել, 40,000 փախստականի պատրաստությունը, տեսեք կառավարությունը, ձերը տալի գարխներից քանիսը տեք ձեր տունը, ձեր օջախը, ձեր դղյակը առաջարկել, որ ընդեղ բան արցախցի փախստականներ տեղակայվեն, քանիսը, եկել որտեղ, ում ինչ դասեր են տալիս, ուրեմն Գյումրիում, Գյումրիում ավտոերթ են անում, անունը դրել են Գյումրիում ավտոերթը մեկնարկեցին ու իբր գյումրեցիներն են, ասեմ որ ժողովուրդ, սրանց մեջ եթե խոշորացույցով ման գանք, ես ավտոերթի մեջ 4 հոգի լեննականցի կամ կճարեն կամ չէ, ես իզուր եմ, իզուր չեմ ասում լեննականցի ես պարագայում, որովհետև ընդեղ մեքենաներ սենց ձեթը մեջքներին խփած, բաման, այս սա սովետ վերադառնալու սկզբունքն է, լեննականցի, Լենին պապիկի հետնորդ էր, իսկական գյումրեցիները կանգնել ու գոռացել են Նիկոլ վարչապետ, սատարել են վարչապետին, կարա ինչ գոռային, ասեն ոչ մի ազատ անկախ Հայաստան, ինչ ուզեին, բայց իսկական գյումրեցիները դա են արել, սրանք մուլյաժային տպավոր հոգեբանական տպավորություններ են փորձում ստեղծել, ոչ մի լուրջ բան չկա, բացարձակ զենքի կդիմեն, անեն զենքերի կդիմենք, հերներդ կանիցենք, հիմա եկա ժամանակով, sense չգիտեմ, տարուց ավել, բանը, Ռուբենը Վարդանյան Արցախում էր, էլ եթերներ,
El pasportov, el arans pasport, el iese să stege mânalu, el votere să arăți în scătane, care cogeană o caratani. Mi hoscov, mi patmuțun, e ca dar pe tahăraș. Hofket, sărpes, harnes, candes, jarteț, e tu, ten să ceasca ți-a închinciareț, gânați, e tu, amende cum rusaca n-a zis un mega de șpionna. Așhatețin, spasi barasin, asețin, Ինչքան ընդեղ արցախցիները հավաքվեցին հանրապետության իրանց բանի արցախի հրապարակում, սա դուրս եկավ, բա գիտեք ինչ, ռուսներին ում ռուսներին բան չասեք, հանգարց այսօրվա դրությամբ Ռուսաստանը խնդրել է Ադրբեջանին, որպեսզի Ռուբեն Վարդանյանի տեղափոխումը Ռուսաստանի Դաշնություն անխոչընդոտ կատարվի. Առաջինը նա պահանջեց Արայիկ Հարությունյանի հրաժարականը եւ հետո նա արեց ամեն ինչ, որ նոր նախագահ ընտրվի Արցախում, շատ լավ իմանալով, որ դրանք հաջորդի պատերազմը, ռուսական շպիոններ, սա Տիգրան Գալֆայանի գրառումը կարդացի, Ռուբեն Վարդանյանին, որովհետեւ նա Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, նրա հպատակությունը Ռուսաստանին նա, ու ԿԳԲ-ի կողմից գործուղված էր, Մանետ Հանդիլյան, տիկին Մանետ Հանդիլյան, այն օրոց քեզ տենում եմ Ռուսաստանի դեսպանատան կող դեմը, սրտաճմլիկ ելույթներ ունենալուց, նախ եւ առաջ քո առաջին բառը պիտի լիներ, նու եթե լիներ, իհարկե դա երբեք չի լինի, բայց առաջին բառը պիտի լիներ, որ մենք Ռուբեն Վարդանյանի հետ խզում ենք վերջնականապես մեր կապերը, դու եթե չես ասել, ինչ եք եկել այնտեղ ասած, հետո մեզ եք ասում դերասան. Մի հատ էլ Ղարաբաղը հանձնելուց, այս դաշնակների կողմից, Ղարաբաղը հանձնելուց, մի հատ էլ թեմա քցին հայերի ջեբը նոր հելան, թե ստեղ հայոց բանը, հայկական բանակ կա. Հետո մի հատ էլ ես իմում էին նկարել, իբր ինքը հայկական բանակից է, ես իմ ինչ ախոսում, հայ կամավորներ կարող ակայն, չգիտեմ, պիտի որ լինեն, նու, կլնեն, հայկական բանակ, հիմա խնդրում եմ ժողովուրդ, ճանաչում եք կամ ճանաչել եք 2020 թվականից հետո, որևիցե մեկին, հետո ասելով, երբ որ վերջնական հայտարարվեց, որ Արցախում այլևս հայկական բանակ չկա, Հայաստանի զինված ուժերի ներկայացություն չկա, դրանից հետո եղել է գոնե մեկը, ով գիտի կամ լսել է, որ ինչ որ մեկի երեխան ծառայում է ու ծառայությունը անցակացնում Արցախում, մարդ կա որ լսել է, դա ասեք իմանանք, ասեք բաց, ասեք ստե, կամ մեկը որ կարա դա ասի, բա այ Միմի բերանս բացել կտակ, բա խեք էդ մուտիտը կցում ջեբներս, Հայաստանին քաշում եք պատերազմական գործողությունների մեջ, ռուս-թուրքական տանդեմի դեմ, շատ լավ իմանալով, որ Հայաստանը այս պահին տակից դուրս չի գա, այս ինչն եք ծախում արա, ձեր երազանքն է, չէ, հասնել ձեր 1900-ական թվերի պլաններին, Հայաստանի Հանրապետությունը 12000 քառակուսի կիլոմետրով թողնել, այ դրա համար եք Ալմատին մերժում, չէ, շատ լավ գիտենք, որովհետև թուրք-ռուսական ագենտուրա եք դուք, ու մի սպասարկել եք այդ շահերը, Գարեգին բն ուր էր, այսօր բախի չկար, դրան էլ հանեիք բերեիք այսօր, բերեիք տենայինք, լավ Քոչարյանը չգիտի, չգիտի հայր մերը, գոնե դա գիտի, դուրս եկել բեմի վրայից ինչ ասում, լսեք, արա ես ուզում եմ ամենաշատը սա լսեն, այս միտինգի մասնակիցները, խնդրում եմ այն մարդիկ, ովքեր որ ազնիվ կարա լինեն ու մոլորվել են այս ցնցումների տրամադրությունների դաշտում, կուլ են գնացել ֆեյք լուրերին, խնդրում եմ սա լսեք էլի մի հատ ու շարունակենք. Իշխող համակարգը ճակ է տալիս, այս պահին մենք ստանում ենք ինֆորմացիա, որ Վարդենիսի քաղաքապետը և ԳԲԱ-ական ողջ ֆրակցիան դուրս են եկել իշխող կուսակցությունի. Դե այնտեղ բրավո, մեռնեմ ես ձեր ջանին, այո մենք հաղթում ենք, իսկ սա, նայեք, ուրեմն մի սամազվանեց, ես իմ ու, բերել են, երևի բանից ա եղել, չգիտեմ, մի այդ քասինգ կենտրոններից մեկից,
Բերել են, կարծում եմ հակցրել են, գալստուկը կապել են, նստացրել են, մամուլ է եմնել հրապարակումա, ու սա, հեսա, խնդրեմ, կներեք, այսա նստաց ելույթ ա ունենում որպես Վարդենիսի քաղաքապետ, այսա, այս մարդը, մենք գործա դուր, բան, ոչ, տեքստը տվել են մարդը, սիրուն ասումա, հիմա այսա Վարդենիսի քաղաքապետն ա, ով ասումա, որ ինքը տեղյակ չի բաբշե իրանից ինչ են ուզում, սա քաղաքապետն ա, սա ֆեյք քաղաքապետ, քաղաքապետ ներկայացողը, եթե ուզում եք, տեքստը ձեր համար կարդամ, հարգելի հայրենակիցներ, հարգելի վարդենիսցիներ, այսօր մամուլում կեղծ լուրեր են տարածվել, թե իբր ես, Արարոն Խաչատրյանս և մեր խմբակցությունը, Արարոն Խաչատրյան խմբակցությունը միացել են ընդդիմության կողմից հայտարարված գործադուլների և դասադուլների կոչին։ Նախ պետք է հայտնել, որ այդ տեղեկությունը ամբողջականությամբ կեղծ է, ոչ ես, ոչ էլ մեր խմբակցությունը չենք միացել այդ կոչերին։ Սիրելի Վարդենիսցիներ, ձեզ ու ողջ հայությանը կոչ եմ անում արտաքին վտանգի ժամանակ համախմբվել պետության և պետականության շուրջ, տուրք չտալ անհայտ կենտրոններից ղեկավարվող անհայտ խմբերի սադրիչ գործողություններին։ Մենք հիմա պիտի մտածենք մեր արցախցի քույրերին ու եղբայրներին հնարավորության չափով օգնելու և մեր պետականությունը ամուր պահելու մասին։ Վարդենիսն ու Վարդենիսին ամուր կանգնած են մեր պետականության անկախության և ինքնիշխանության համար։ Արա, արա, դուք ֆեյքը սարքում եք, դուք ելնում հրապարակում խաբում եք, ես ի՞նչ բան, էլ ի՞նչն եք խաբում, հուլե մի հատ անկեղծացեք, չէ, մենք գիտենք, մի հատ դուք ձեր մեջ, նա անկեղծացեք, լսենք մի քիչ, ձեր ելույթները լսում ենք, ուզում ենք հասկանանք, որ իրականության մեջ ենք, ուզում ենք ձեզ հասկանանք, բայց նախ եւ առաջ կխնդրենք մեզ տեղեկացնեք, որ իրականություն պիտի մտնենք, որ կարողանանք հասկանալ, որովհետև չի լինում հասկանալ, ասում եք կպն ճանքերա տալիս Վարդենիսի, ու սա էլ ես գալստուկովը, շատ լուր դեմքով կերել ա, էլի էդ հոգեվիճակը, նես մտել ա կերպարի մեջ, լավա, լավա իշխանին չէիք տարել, նկարել, ես Հայաստանի Հանրապետության վարչապետս, կոչ եմ անում բոլորդ միասնակ դաշնակցությանը, ու տարացեք, թե տեսեք, բանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը միացել ա մեզ, այս տիպի բան է կարել, ապուշներ, հասկանում եք, դուրա կարա, դուրակ, իմի ջայլոց հետ իչ խտրականություն էր իչ խան, հել էր սա համայնքները ասեցիր առավոտ ութին, որ համայնքում կոգրետ, որ խաչմերուկում քանի հոգով, սա աղասիր է կար ասար Մալայսիա Սեբայսիա խիչ ասիր Բանգլադեշը վախեցակ, կակիկ տակները, ինչ էր պատահել, խիչ ասիք, ես ինչ խտրա, կաղա մենք են ուզում պարալիզացվեն, կաղա մենք էլ չենք ուզում գործի գնանք, իմի ջայլոց անկեղծության համար ասեմ, մյուս կիրակի օրը խոսք եմ տալիս անպայման, ես կիրակի չեմ ֆայմել, տունն եմ մնացել, այ մյուս կիրակի օրը խոսք եմ տալիս անպայման միանալ գործադուլին, խոսք եմ տալիս, ես ինչ եք անում արա, կիրակի օրով գործադուլս ո՞րս է, հետո վերսումը Սիվիկ.am-ի թղթակիցը զանգումա Քոչարյանի բիզնեսներին, որ բիզնեսին զանգումա, ասում են չէ, մենք աշխատում ենք, Սաղին Քոչ են անում փագեկեկեք, իրանք աշխատում են, ես ինչ ուզում եք փոքր բիզնեսին ու միջին բիզնեսին մի հատ էլ հագցնեք, ինչ չենք անում արա, գժվել եք դուք, ձեզ ում եք գժիտել, գիտեք որ 21-րդ դարում, ես հասկանում եմ որ այն ժամանակ քանի որ սետրակն էր բան անում, հեռախոսի գործով զբաղված, ամեն մեկի ձեռը չկար հեռախոս, բան, հասկանում եմ, որ կարողա դրա տակ եք մնացել ու չեք պատկերացնում, որ 23 թվին բոլորը ունեն հեռախոս, գոյություն ունի համացանց, որ կարելի է հանգիստ, հետապնդումներ չկան, ագրեսիա չկա, դեմոկրատիա է ի տարբերություն Մամիջանյանի ազիկների ու թուրքերի նույն ցուցակում հայտնվելու, կարանք վերցնենք, զանգենք, ու սաղից գիտենք սաղիտ բիզնեսները, ճշտ ենք, քաշվենք հրախ, ցնդել են արա, ցնդել են, ու սրանք բան են ուզում մեզ, ու ես խելքով, ըստեղ
տները կելի ժողովուրդ ջան, խնդրում եմ 1000 ներողություն, այն պապական խոսքա էլի, կարելի է մի երկու բառ ես կամ ենք ու էլի, այն որ ասում է տռան ворին չի նայում մռուբի բառով քաբաբա ուտում։ Արա տարան զենքերը, արա, նայում ես լացդ գալիս է, լացդ գալիս է։ Ժողովուրդ, 20-ին երբ որ Ջաբրայելի զենքի պայեսն էին նկարում, տեսակ զենքերը, 60-70-ականների զենքեր, ամեն դեպքում զենքեր ցավալի էր, որ ընկավ թուրքի ձեռը, բայց 60-70-ականների զենքեր, 23-ին զենք էին հանձնում, տեսակ ինչ զենքեր էին, որ թվի կլնեին, ես ոչինչ չանող կառավարությունն է։ Սրանք ուղղակի գիտեն, որ այդ փակ ինֆորմացիաները չեն կարա հանրայնացնենք, իրանք ինչքան կարան թարսն են նեփում, ու էլի եմ կրկնում այդ ֆոնին, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետության բանակի հետ վարվում է այնպես, ինչպես կվարվեն իսկական հայրենասերները, հայրենիքի մասին մտածողները։ Որով, նայում ես ուղիղ տեղ է, ուղիղ տեղ էլի բաներ կարի ասել ու ժողովուրդ ես հիվանդինելս շատ է խանգարում, բայց ոչ ինչ, վաղնել դեր, եթեր ունենք, վաղնել կասնենք կաղակի։ Մի խոսքով հանգիստ տեղեք ժողովուրդ ջան, ամեն ինչ լավ է լինելու, մենք մտել ենք իսկապես ավարայերի ճակատամարտի փուլ, մենք մեր անկախությունը ոչ մեկին նվիրող չենք, մենք մեր անկախությունը ոչ մեկին զիջող չենք, անկախ նրանից դեմներս ովքեր կկանգնեն, Մսրամելիքի որերորդ քուրը կկանգնի, մենք զիջող չենք, սա մեր հայրենիքն է, մեր պետությունն է։ Ուղղակի մի հատ էսպիսի բան ասեմ, սրանց ձեռի այդ դրոշները, եռագույնները, ուղղակի վերցրեք ձեռքներից, սրանք այդ եռագույնի հետ ոչ մի առնչություն չունեին, սրանից ուղիղ 2 տարի առաջ այս նույն Հանրապետության հրապարակը մոտավորապես այս նույն քանակով ողողել էին Ռուսաստանի Դաշնության դրոշներով, երբ Ռոբերտ Քոչարյանը բեմահարթակից խոսում էր, սրանք կապ չունեն ինքնիշխանության հետ, անկախության հետ, սրանք ծայրագավառականության կողմնակից են, սրանք կողմ են որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ղեկավարը նշանակվի Կրեմլից, որպեսզի ոնց չալի տենց էլ տակը պարեն, այդ դրա համար են 25 տարի տեսնելով, թե Ադրբեջանը ոնց ա զինվում, իրանք նպատակային թուլացրել, գիտեք ինչ, ցանկացած այստեղ էլ հետևողներից էլ ինձնից սկսած, ցանկացած մեկին, ով ռազմական մասնագետ չի, հարցն ես, ասես, երբ որ թշնամիդ զինվում ա, դու ինչ պիտի անես, ասի, ես էլ պիտի զինվեմ, ու ոչ ոք չի ասի, պիտի զենքին փոխհատկացնեմ, այդ տակից գողանամ, ես ինձանից, Շուշիից եք խոսում, Շուշիի պատմությունից, ախր Շուշիից այնքան բան կա, ես ուղղակի վստահ եմ, շատերը պատրաստ չեք շատ բան լսեք, շատերը շատ բան լսելու պատրաստ չեք, այստեղ եթե հիմա հարցնենք Շուշին երբ է հիմնադրվել, բնականաբար պատմաբան չենք, կարանք անգիր չիմանանք, ճիշտ է, ճիշտ է, Շուշին 1720 թվականին է բանալել, հիմնադրվել, այն մեջիտները որքան պարսկական, այն զուգահեռել այդ մեջիտներն են սարքվել, 1868 թվին միայն նոր եկեղեցին է կառուցվել, 150 տարի առանց եկեղեցի, այստեղ հետևություններ չկան անելու, Ստեփանակերտը երբ է կառուցվել, այդ ինչ լեռնային Արցախ էիք ասում մասնատելով դաշտային, Արցախ աշխարհ առազրակ մասնատելով, այստեղ շատ գործեր կան անելով, ուղղակի պետք է նախ եւ առաջ հրաժարվենք սովետի մնացորդ պատմաբաններից, մենք շատ բաներ սխալ գիտենք, շատ բաներ, ուրեմն մի պրիմիտիվ ամենահասարակ տարբերությունը, հա, երբ Շուշին գրավեցին տղերքը,
92-ին. Մայիսի 8-ին. 7-ին հարձակվեցին, 8-ին մերն էր, 1 օր. Մենք չգիտեցին չի, ամեն դեպքում մայիսի 9-ին էինք տոնում Շուշի գրավումը. Երատոն էինք այդ տարարը, մենք մեզ խապում ենք, այս դրա համար էլ պատժվում ենք, մենք սիրում ենք կլորացնել սաղ, էլի, չնայած, մայիսի 9-ը նույնպես անհասկանալի տոն է, երկրորդ համաշխարհանի հետ կապված, որովհետև բաշխտը մայիսի 8-ն է, բանի կապիտուլացիայի օրը, չես հասկանում, էլի, սիմվոլիկ է բացա, ուրեմն, երբ գրավեցին, քանի զոհ ենք տվել, գիտեք, որքան ես եմ տեղյակ Շուշիի գրավման ժամանակ 92 թվականին, ասես մատ խնդիր եմ տալիս ու ես գնամ, դեղը խմեմ քնեմ, որ սուտ լավանամ, էլի, Շուշիի գրավման ժամանակ, որքան որ ես եմ տեղյակ, տվել ենք 12 զոհ, 1 օր կռիվ, 12 զոհ, 20-ից ավել զոհ թուրքերը, արագ-արագ օպերացիան իրականացրեք, հաշվել են վրա, դրանից մոտ 30 տարի անց թուրքը հետ է գրավում Շուշին, մենք տվել ենք 850 զոհ, նրանք մոտավորապես կրկնակի էլ, հիմա հարց, հետ որ ասում եք, ինչ է մի քանի հազար վրամ ճան, խնդրեմ մանրամասնս ինչ է մի քանի, հիմա որ ասում եք Շուշին ծախեց, եսի իրանց զոմբիներին էլի, կարանք ասենք, օրինակ ձեր տրամաբանությամբ, ոնց ծախեց, եթե 30 տարի անց աշխարը առաջընթաց է ապրել, 92-ին մեկ օրվա մեջ 12 զոհով Շուշի ես գրավել, 30 տարի անց 850 զոհ ես տվել մենակ Շուշիով, կարանք իմանանք էտ ոնց ծախեց, կարելի է համարել, որ 92-ին թուրքերը ծախեցին, քանստե համարել, որ 2020-ին հայերը ծախեցին, իհարկե գիտենք այդ կինոն սարքողներին, այդ Սեյրան Օհանյան Մոհանյաններին, գիտենք, բայց այս մասով մի քիչ փաստերով էլի, մենք զգացմունքային ազգ ենք, ու ամեն ինչը զգացմունքներով ենք փորձում հասկանալ ճիշտն ու սուտը, դա ամենա մեծ սխալն է, որ մենք կարանք թույլ տանք մեզ այսօր, հասկանում ես, այդ ամենա մեծ սխալն է, ժողովուրդ ջան, մենք զգացմունքներով չպիտի դատենք, սառը հանգիստ հաշվարկ գոյություն ունի, սառը հանգիստ տրամաբանություն գոյություն ունի, ճիշտ է, ես երբեմն հունիցս դուրս եմ գալիս, բայց մենակ նրա համար, որ այդ հասարակ տրամաբանությունը չընկալողներ կան, այնքան նյուանսներ կա, դե եթե Մանվել ջան, նայում եմ շատերը դեք ասում, եթե տենցապ եկեք մի երկու թեմա առաջարկեք, զրուցենք, ես իհարկե շատ ասելիքներ ունեի, բայց իմ նայելով համացանցը տեսնում եմ, որ շատերը շատ լավ ընկալում եք, երբ խոսքի ինչի մասին է, դրա համար էլ չեմ ուզում շատ խորանամ, կամ ես Լևոն Քոչարյանի հարցը, հելելա ասում է բանա, դատապաշտպանները բան են արել, ասել են, բայց մյուսը, Գենադի Ստեփանյանը Ռաստովից Հայաստան 200 հայ տղամարդու տեղափոխում է, որ բան անեն, ես չգիտեմ դա իրականությունը թե չէ, չգիտեմ դա, բայց շատ վատ կլինի, եթե դա իրականություն լինի, ու այդ Ռաստովից ուղարկածներից մեկը դեմս է լինի, չափազանց վատ, 200-ից էլ ասում եմ, եթե ատենցա, ամեն ինչ արեք, որ դեմս դուրս չգաք, ամեն ինչ, Հռոմի ստատուտ, Հռոմի ստատուտի մասին ինչ ասեմ, Մանվել ջան, ընդհանուր առմամբ բոլորը դա ասել են, ուղղակի մեր ընդդիմությունը այստեղ հակված է պաշտպանելու այլ երկրի ղեկավարի, ում օրերը հաշված են, շահերը,
Այսինքն եթե Ռուսաստանում ղեկավարը փոխվի, իրանց այսօրվա այս տարիներին արած սաղ էշությունը մնալու է իրանց ու մեր սերունդներին։ Վաղը մեր սերունդները անիծելու են։ Սլուն, եթե իհարկե հիշեն, որ իրենք այ են, որովհետև շատ արագ է ամեն ինչ փակվելու։ Հռոմի ստատուտը ընդունվելու է, ու այդտեղ տարբերակ չկա, ու այս ճնշումները, այս ցնցումները, ժողովուրդ ջան, այդպես բաների մասին է։ Մի կողմից տեսեք, ասում եք, ասում ենք, կոչ ենք անում կառավարությունը, ասում ենք, այդ Հռոմի ստատուտը շուտ ընդունեք, մյուս կողմից ասում ենք, հատկից դուրս եկեք, մյուս կողմից ասում ենք, միջազգային այլ ուժեր ներգրավեք Արցախ, չէ՞։ Իսկ այս մյուս կողմից հենց մի թեթև ցնցում ա լինում, դե բնական ա, չէ՞, որ նա էլ պիտի ճնշում գործադրի, որ դա տեղի չունենա։ Միանգամից սաղ սազդվում ընկնենք զգացմունքայնության մեջ, վայ, այս ինչ էր, տեսեք, այս նկարը, այս լացող երեխան եւ այլ։ Ու մարդիկ կան, իրանց թվում ա, թե իրանց սիրտը մխկտում այդ լացող երեխայի նկատով, իսկ մենք ցս քարից նստած ասում ենք, ահ, պետք ա պատրաստ լինենք։ Իսկ լրատվական դաշտով ո՞նց է աշխատում, շատ լավ տեսնում եք։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանը մամուլի ասուլիսի ժամանակ սա իրա բարերն եմ մեջ բերում, ոչ թե ասում եմ ես տենց եմ հասկացել, չէ, իրա բարերն եմ մեջ բերում։ Ինչ ասում, ասում է, հարց է տալիս Հայաստանի անկախության մասին, սա ասում, չի, այդ հարցին չի պատասխանում, ծրում է, այսինքն այս մարդը անկախության դեմ է, հասկանում եք, սա ուղարկված է նրա համար, որ անկախություն չլինի, ընդհակառակ այդ միջանցքներ լինի, այդ միջանցքի վրա էլ նստեն ռուսները, որովհետև հրաման ընդդեմից ինքը ստացել է, դա պիտի իրականացնի։ Հիմա դուրս են եկել հրապարակում մեմունություն են անում, դուք ուստի զգացմունքային ասում եք, ես ինչ ալի, ինչը մնալ, ջադամ չնի, այդ հրապարակ էլ մի քանի օր էլ այդտեղ մարգինալ մարման կգնան, ինչ է եղել, չէ, բայց այն պահանջը, որ պետք է պարագլուխները վերջնականապես հավաքվեն ու նետվեն աղպաման, աղպաման ասելով գիտեք ինչ պատվալների մասին է խոսքը, սա մնում է օրակարգում, սա ժողովրդի պահանջ է մնում որպես, այո, այս պայմանով ժողովուրդը պատրաստ է ամեն գնով լինի անկախության օրակարգի շուրջ, անկախության պաշտպանության շարժման շուրջ, պատրաստ է։ Եթե չեք հավատում, շատ հանգիստ կարանք, առաջիկա օրերին մի հատ հանրահավաքել մենք անենք, այն որ ասում են, բա բախումներ կլինի, թե բան, սուտ են ասում, նրանք քաքլան են, նրանք ինչ բախման պիտի գնան մեր հետ, նրանք ով են բախման գնան մեր հետ, մի անգամ մտա օպերայով մեջներով քայլեցի անցա, Բաբայանը մինչև այսօր սուտա, որ տարածում է, որ մի ձև իր հետևորդներին Կապի համոզի ցույց տա, յանի իրանք քաջ են, նրանք ով են, որ բան, սրանք արնախումեր են, պրոստո պիտի իրանց վերևը իրանք լինեն, որ կարողանան հետո բերդերից ազատը, ուրիշ դեկում կակլան են, նրանք ով են։ Ես ինչ է, Ալեն Սիմոնյանը, հա, երևի գրառում արել։ Մի խոսքով տեսնում եք ինչ առելի աշխատանքներ են գնում, ժողովուրդ ջան, մենք կանգնացենք այդ օրակարգի կողքին, հանրային օրակարգի պաշտպանություն, հասարակական կազմակերպությունը նույնպես, բայց պահանջը, որ պիտի վերջ դրվի այս ամեն ինչին, սրանց գործունեությանը, սա մնում է օրակարգում։ Իհարկե հասկանում ենք այս իրավիճակում լարված աշխատանքի մեջ միջալոց առանձին շնորհակալություն ոստիկաններին, առանձին շնորհակալություն համակարգի ուժային կառույցների աշխատողներին, ովքեր որ իրենց գործը անում են հնարավորինս մաքուր, կարակ մի քիչ կոպիտ միջալոց, շնորհակալություն մեր դիրքերում կանգնած զինվորներին, բանակին, հայոց բանակին, ովքեր որ կարծես թե այս անգամ հետ հայացք չեն գցում, չեն նայում, շատ վստահ իրականացնում են իրենց ծառայությունը։ Մոտավորապես էսպես, ժողովուրդ ջան, կներեք, Իվան լինելու պատճառով էլ եմ ասում, գուցե շատ բաներ բաց թողեցի, բայց միևնույն է, կապով ենք լինելու, ամեն ինչն էլ կներկայացնենք։
իսկ մյուս Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս ապրող մեր հայրենակիցներին ասեմ հետևյալը, հանգիստ եղեք, նորմալ է, ուղղակի այսուհետ գիտակցեք, թե ում եք սատարում, ում հետ եք դուրս գալիս միտինգների, ում ոնց ենք ինչ-որ գումարներ ուղարկում, ու այսպես շարունակ։ Շնորհակալություն, բարի գիշեր, ձեզ լավ մնացեք։